Moscow-dan povoz in Moskva Plaza Yushchenko. Այստեղ խաղալիքների խանութ կա, չէ՞ այդտեղ։ Հա, հա։ Ու հետո հացի խանութ է։ Հետո Հրաչյա Ներսիսյանի աղջիկներ ապրում։ Բայց ինքը ծանոթ մարդն է։ Ինքը ապրում էր, թե չէ։ Ապրել է, թե չէ, այդտեղ չգիտեմ։ Համենդեպս ցուցանակ երբեք աչքովս չեմ դես։ Հրաչյա Ներսիսյան։ Այն մեկը Ստեփան Զորյան փողոցն է, վերջապես 100%-ով պարզեցինք, ստեղ մի վաղ մեծ ծաղիկի խանութ էր, ուշում ես? Այո, իսկ ստեղ կտորեղենի մեծ խանութ էր։ Ես մեկը չէ, հա, հիմա ասեցիր, հիշեցի։ Այստեղ նայեք, սենց մի հատ երանգյունի են սարքել։ Մեքենայով համենդեպս ահագին հարմար էր։ Սվետաֆորից անկախ միանգամից թեքվում ես Մոսկովյան։ Էլ են սվետաֆորին չես սպասում։ Նուագի ստեղ զիջում ես։ Իսկ ժողովուրդը Բաղրանան անցնելու համար վերևից է փորիչնում ա։ Հատկանում ստեղ ինչ են ուտում։ Երևից որիչնում է, այն մի հատ սենց անցնում են, աղջկեքը որ անցնում են, հետո մի հատ էլ ընդեղ անցնում։ Այստեղ ոչ լավ սարքեցին, չէ՞։ Հա, ինձ թվում է շատ ճիշտ է եղել։ Ապարում է։ Համենդեպս Մոսկովյան թեքվել է շատ հեշտ է։ Աշտրանում։ Այն չեմ ասում, են պատալով կավեն ստեղ է։ Պատալով կավեն ստեղ է։ Այն չեն արով սենց։ Ենը էլ վաճարում են, հա։ Բայց բուտ կան բուտ են մատնում։ Աջան։ Բուտ կան բուտ է մատնում։ Այդ հանելուկը։ Չէ, հեսա դուր աստեղ։ Ուր ա դուր։ Ես դուր չէ։ Չէ։ Բավա անդեղ են ապրում, չեն մտնում։ Պատոհանից ապրանքները բերում են։ Ես անայ, տես կոմը դուր կա։ Այնտեղ գաստրանոմ էր, գաստրանոմ էլ մնացել է։ Այստեղ կողքը ապցեկա էր, ապցեկան չեմ տենում, ապցեկա է մնացել։ Ինչո՞ւ մի փոքր մաս ապցեկա փողը։ Հա, փողը։ Այնտեղ Արարատ բանկն է, Գունդեր էլ։ Ոչ, գաստրանոմը չկա, ինչ-որ սենց մանր մոներ ուտելիքի։ Ոչ, չկա գաստրանոմ, այն է, այն էլ։ Այն, հա, այս մեր մեջքի հետևին է։ Բայց մեր մեջքի հետևինը դու համոզված ես որ գաստրանոմ է։ Ես պատալոգը հիշում եմ, բայց ստարտը գաստրանոմ էր, թե Գալանտերեա էր։ Հա։ Այստեղ թարգմանություններ են կատարում։ Այստեղ սենց ցենտր սովետական բաց գամբներ են։ Ու ես բակում եմ մեր գործը, դե մտնենք։ Բակել կնայենք։ Փոքր հայատա, բայց սիրուն է։ Հա։ Ինչնա սիրուն չգիտենք, բայց որ բաժեցից դուս եկանք, հաճելի էր։ Հա, հենց առա հաստատ սիրուն է։ Հա, ես էս սաղս նկարը։ Հա, այնտեղ ինչ որ վազա է, լիքը մեքենա։ Լգնանք վազայի մոտ։ Ու ինչ, չվեցին անեք։ Չէ,
Չի, դրանք չվում է, որ մնում են այդ ագրավները։ Ագրավ չէին, ինչ ագրավ։ Ագրավներ չի։ Չեն, բարի ձեներ էին անում։ Այս օպերացիայի դա դրամատրություն ունի։ Քեֆները լավ էր, հա։ Սենց։ Ահա, սենց էստեր։ Ռոմանտիկ շատերվան են սարքել։ Դե ինձ թվում է սա շատ հին է։ Կոմունիստները։ Ու սենց բակ է, իհարկե։ Սա բալկոնները համարյա փակած։ Ոնց որ մեր մոտ ընդունված է։ Քտի ծառ։ Պոպոքի ծառ։ Այս չգիտեմ, ոնց չգիտես։ Ակացիա է, այ Արմեն։ Արմեն։ Երբ խոսության մեջ ես քորը։ Չենց, ես կասեի ույուտնվի բակը։ Հա, ույուտնվի է, այդի նայած ճիշտ է, մեքենաները շատ են, գարաժները կան։ Իմիջալից ես մեքենաները որտեղից է մտել ես բակը, անմիջականելի է։ Ինձ թվում է այնտեղից։ Որը, այնտեղ փագոսով։ Այնտեղ պրախոտ կա, ոնց ես են։ Որը պրախոտ, անայ ջան, այնտեղ պատ է։ Հարցրու ես տղաներին։ Հա, այն են լավ շենքն է, ճիշտ ես ասում։ Ինձ որ ասում են սնդիկ կա, չգիտեմ ինչ է։ Բան է, քիմիական։ Եթե ոմը քիչ իշտականից անելու դեռ ես մեքենաները որտեղից են մտել։ Հա, հենա աշկի սնդեղա պրախոտը։ Ոնց որ թե այնտեղ։ Այս մեքենաները որտեղից են մտնում։ Որտե՞ղ։ Չենք։ Հա։ Հա, ճիշտ է, ոնց որ թե առաջացեք աջ կողմը։ Դե առաջանանք աջ կողմը մի հատ նայենք։ Այս Անուլիկի հայատն է։ Հա՞։ Բայց քան տարի է։ Բայց ես դիմացում այդնեի միշտ պատկերացնում։ Ստեղ է, հա՞, եղել։ Դե բնականը չգիտես։ Բաղրամյան 1։ Չէ, այս ինչ։ Հետաքրքրակա, այս ինչ է անում ստեղ։ Չէ, եղել եմ գա, որ ամուսնացա պիտանք, չէ։ Ճանաչում։ Իրանք ունեմ, մի բան չհիշում։ Լավ։ Լավն է բակը, բայց ֆուտբոլ խաղալ չլինի։ Բանկա փլավս է կարելի, այնտեղ բանկեքը շարես, բայց քարով կխփես, կկպնես հենց մեքենաներին, հետո ինչ պետք անես, պարզ չի։ Դու գիտես, ինձ թվում է այդ գեղեցիկ շենքն էլ իր բակը ունի, նայ, այդ սիրուն ծառերով սասնա է, հա, ոնց որ։ Մի օր պետք է այս օպերացիայի կրիշից մի հատ նայել։ Ինձ թվում է ագին բան կտենանք։ Մենք էլ գործ ենք արել, ես որ շինարարը կարծում եմ կօգնի ինձ։ Դե գնացինք էս բակից, դուք ես կոն կանգնեք, ես մեքենան անցնի։ Հա, այնտեղ է գնալու նայել։ Բաղրամյան փողոցը։ Ես լավ է պատմել պլուսավորին, մենք էլ կտենանք նկարածը։ Հատենց բակ։ Բայց ես մասը արդեն ուրթնքում ես նովի չի կո ասաց։ Հա, դե ինչ կա չկա շարկել են, բայց նայի դաժը բուտկեն սենց սիրուն վրից նկարել են։ Դուս է կանք։ Բաղրանան կողոտա։ Այո։ Ու մեզ մնում է Անայ ջան։ Բաղրանան մոտ ես հաստատում։ Բաղրանան մեկը։ Մեզ ինչ ամենում։ Համրաքայլ։ Այդ ինչ է։ Այդ երկից խոսքեր է։ Բաղրանան փողոցով։ Իրարետ իչնում։ Ես էլ գրողների միությունն է։ Այստեղ առաջարկում մի վաղ սրճարան կար, մի ձմեռել էտեղ ենք անցկացրել։ Դե հայր ջան, լավ մնաք։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Իսմենք անայիք, այսենց ամրաքայլ գնանք դեպի Մոսկովյան փողոց։
դատարեցին։ Արմեն։ Արմեն։ Անայիդա։ Անայիդ։ Հայլեկանք վերջում չդիմացանք, անայդա։ Լավ, համրակայլեկանք վերջում չդիմացանք։ Այսինքն Բաղրամյանը պրծավ պրինցիպի։ Հասանք խաչներիքի։ Այն հատվածը չեմ իմանում, մինչև Ֆրանսիայի հրապարակ։ Բաղրամյանը թե Սայատնովայա։ Ես չէ այս տարիքանից սկսել։ Մոսկովյանից հետո էլի, Մոսկովյանից։ Ու ինչ է կարելի իմանալ։ Կարելի է Մարությանին զանգել։